Fiera. Վրաստանում տարեց տարի կառուցվում են ուշահագործման հանձնվում մանկապարտեզներ։ Այսօրվա դրությամբ մեր շրջանում գործում են 14 մանկապարտեզներ։ Անցյալ տարի մեկնարկել էր Հուլալից Ռադիոնովկա փոքր Խանչալի գյուղերի մանկապարտեզների շինարարությունը, որոնց բացումը կլինի այս տարի։ Իսկ 2022 թվականին շահագործման էր հանձնվել Ժանովական և Ջգրաշեն գյուղերի մանկապարտեզները։ Այսօր Փարվանա հեռուստատեսության նկարահանող խմբով այցելեցինք Ջգրաշեն գյուղ, նկարահանելու փոքրիկների զբաղվածությունը նորաբաց նախակրթարանում։ Կապված սեզոնային հիվանդությունների հետ բացակաները շատ էին։ Դաստիարակները երկու խումբը միավորել էին մեկ սենյակում և սովորականի նման անցկացնում էին իրենց առօրյա խաղերն ու զվարճանքները։ Հետևեցինք, և մի պահ մենք էլ մանկացանք, երբ նայեցինք սաների ամենօրյա մարզանքը։ Գիտեք, որ դա ակտուալ հարց է, նախադպրոցական հաստատություն ունենալը և այն, որ երեխաները պետք է ստանան նախադպրոցական կրթություն, դա ակտուալ թեմա է, բայց ասեմ, որ մեր մունիցիպալիտետը, ի տարբերություն մյուս մունիցիպալիտետներից, այս գործում շատ, այսպես ասած, մենք առաջ ենք, այն բանով, որ մենք ունենք այսօրվա օրը բոլոր մեր գյուղական մեծ, այսպես ասած, ադմինիստրատիվ կենտրոններում ունենք մանկապարտեզներ, և ասեմ, որ բացի այդ կենտրոններից նաև հենց այդ գյուղերում էլ ունենք նորից կառուցած լրացուցիչ մանկապարտեզներ։ Մեզ մնացել է մի քանի գյուղերում ունենալ մանկապարտեզ, մենք խոսում ենք մանկապարտեզների խումբ կայանալու հարցը, թե չէ մի և երկու երեխայի համար, ինչպես նշեցին ունեցանք հանդիպում և հարց տվեցին մեզ, որ արդյոք մի կամ երկու երեխայի համար անհրաժեշտություն կապահել խումբը, ասեմ, որ դա նպատակահարմար չէ մունիցիպալիտետի համար, որովհետև դա կախված է մունիցիպալիտետի արդեն ֆինանսական դրությունից, թե ինչքանով է մունիցիպալիտետը պատրաստ և ինչ նյութական միջոցներ ունի, այսպես որ մենք գրեթե գյուղեր ունենք, որտեղ 14 երեխա ունենք և այդ 14 երեխայի համար էլ մենք պահում ենք մանկապարտեզը, ֆինանսավորում ենք և գործում ենք։ Իհարկե մենք ձգտում ենք, որ բոլոր գյուղերում ունենանք մանկապարտեզ, Ջգրաշեն, կոնկրետ Ջգրաշեն գյուղի մանկապարտեզը այնտեղ հաճախում են նաև փոքր Խորենիայի գյուղի երեխաները, ասեմ, որ պահանջ կար նաև մեծ Խորենիայից, մեր հարևան մունիցիպալիտետից, բայց քանի որ մանկապարտեզը փոքրիկ մանկապարտեզ է և չի կարող այդքան երեխա ընդգրկել, դրա համար իհարկե մերժվեցին այդ երեխաները, ինչպես տեսակ երկհարկանի շենք է, այդ շենքը սկսել են աշխատել գրեթե 2015 թվականից այդ շենքի վրա և ահա 2022 թվականին մենք ի վերջո իմի բերինք այդ շենքը և կարողացանք համապատասխան պայմաններ ստեղծել առաջի հարկը, ասեմ, որ երկու հարկն էլ համապատասխան ռեաբիլիտացիայի անցա, միայն երկրորդ հարկում դեռ չունենք մենք ջեռուցման սիստեմ քաշած և պլանավորվում է այնտեղ խոհանոցի, այսպես ասած, կառուցումը չէ, սենյակները պատրաստ են, ուղղակի խոհանոցը արդեն այնտեղ ընդգրկվի նաև խոհանոցը և իր համապատասխան խոհանոցային ապրանքները։ 19 թվականից ասեմ, որ վերցնենք 19 թվականը, սկսվել է ռեաբիլիտացիան, այդ շենքի, դա գյուղական շենք է եղել, 19 թվականի առաջի ետապը, այսպես ասած, ռեաբիլիտացիան էր, որը պարունակում էր նորոգման աշխատանքներ, երկրորդ ետապը եղավ արդեն առաջի հարկը ջեռուցման սիստեմը համապատասխան մոնտաժվեց և զուգարաններ կառուցվեցին առաջի հարկում, երրորդ ետապը 2022 թվականին բարեկարգվեց բակը, այսինքն ցանկապատվեց,
Եվ մենք կարողացանք 22 թվականի վերջի արդեն կվարտալին այդ մանկապարտեզը աշխատացնել։ Ջիգրաշենի մանկապարտեզն ապահոված է բոլոր ժամանակակից պայմաններով։ Տարածքը տակացվում է ջերուցման համակարգով։ Բանիմաստ դաստիարակները երեխաներին սովորեցնում են կարգապահություն, իսկ փոքրիկները ձեռք են բերում ընկերներ, որոնց հետ անցկացնում են օրվա մեծ մասը։ Արդեն 2 ամիս է բացվել է մեր Ջիգրաշենի մանկապարտեզը։ Աշխատում ենք 10-ից մինչև 3-ը, ունենք 40 երեխաներ։ Երեխաների առօրյան շատ հետաքրքիր է անցնում մանկապարտեզում, առավոտյան գալիս են, սկսում ենք մարզանքով, հետաքրքիր խաղերով, ժամը 12-ին իրենց հացն է, այսինքն փոքրիկ նախաճաշ, երեխաները շատ գոհ են, 3 տարին լրացած երեխաներն են, մինչև 5 տարեկան երեխաները։ 2 խումբ ունենք, քանի որ հիվանդության պատճառով երեխաների թիվը քչացել է, խումբը միացրել ենք, հիմա ներկա պահից ունենք 1 խումբ, բայց որ շատանան նորից կլինի 2 խումբ։ Մանկապարտեզի մենեջեր Սահակ Անուշ Խասլյանը ջերմությամբ է խոսում մանկապարտեզի բացման և նախակրթական հաստատությունում անցկացվող պարապմունքների մասին։ Նախակրթարանի առկայությունը գյուղում շատ կարևոր նշանակություն ունի, չէ՞ որ այս տարիքի երեխաների համար առանց այդ էլ ոչ մի զբաղմունք չկա։ Հիմա մանկապարտեզի սաները առավոտյան ժամը 10-ից մինչև 15-ը զբաղվում են այս հաճելի միջավայրում, հետաքրքիր խաղեր խաղալով։ Տարին ունի 4 եղանակներ՝ Քարոն, Ամար, Աշոտ և Չունել։ Տարվա 4 եղանակները։ Թվականին մենք ունենք հիմա արդեն աշխատում այն նախագծի վրա, համապատասխան նախագիծ ենք ունենալու, որը պարունակում է 2-րդ հարկի ջերուցման սիստեմի մոնտաժը, ունենք պլան նաև ունենալ այդ մանկապարտեզում խոհանոց, 2-րդ հարկը չէ, ավելի առաջի հարկը երևի նախատեսնենք, որպեսզի երեխաները 2-րդ հարկում իրենց աշխատանքային այսպես ասած ժամերը անցկացնեն և առաջի հարկում կարողանան սնունդ ընդունել և ունենք այսպես ասած պլան 5 շենքը, ես չգիտեմ այդ շենքը ծառայել է գյուղական այդ վայրին, չգիտեմ ինչի համար է եղել ի սկզբեն, բայց հետո արդեն համապատասխան թեմի պահանջով մանկապարտեզ է եղել, արդեն անհրաժեշտ է նաև փոխել մանկապարտեզի տանիքը։ Այնպես որ դա մեր աշխատանքային պլանի մեջ է, կտեսնենք դա կախված կլինի արդեն մեր համապատասխան բյուջետից, թե ինչ կարողանանք վերցնել առաջնայինը, որը կլինի, դա որոնք որ նշեցի, դա փոքր գումար չէ իհարկե, առաջնայինը, որը որ լինի և մեր ունեցած ֆինանսական հնարավորությամբ, մենք արդեն այդ մանկապարտեզի ինչ-որ անհրաժեշտ է, դա էլ կշարունակենք, այս տարի կունենանք համապատասխան նախագիծ և արդեն կշարունակենք հետևաբար ունենալով համապատասխան ֆինանսներ։ Հաճախելով մանկապարտեզ երեխայի օրը հագեցած է լինում հետաքրքիր զբաղմունքներով։ Այս մանկապարտեզի սաները դեռ փոքր են, որպեսզի նախապատրաստվեն դպրոցի, սակայն հետզհետե մեծանալով նրանք կսովորեն հաշվել, կուսումնասիրեն պետական լեզուն և արդեն հաճախելով դպրոց կկարողանան հեշտ հարմարվել դպրոցի ռեժիմին։ Կտարբերվեն այն աշակերտներից, ովքեր միգուցե հնարավորություն չեն ունեցել գնալ մանկապարտեզ։